Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նիստում գործընկերների ուշադրությունը հրավիրեց մի հարցի վրա, որը նրա գնահատմամբ աննախադեպ կարևորություն ունի. Ինչու Եվրոպայի խորհրդի զարգացման բանկը Հայաստանում ներդրումներ չի իրականացնում. Monsieur le Président, chers collègues, le sujet de notre discussion est très important. Pourquoi important? Parce que Madame Tris est présidente. Պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկվող հարցն ունի աննախադեպ կարևորություն, նշանակություն, քանի որ այն վերաբերում է շատ ու շատ երկրների, տնտեսական եւ սոցիալական ոլորտների։ Մասնավորապես Եվրոպայի խորհրդի զարգացման բանկը եւ տարիների ընթացքում նրա գործունեությունը ցույց են տվել, որ շատ որոշակի ծրագրեր են իրականացվում տարբեր երկրներում։ Այլ խնդիր է այդ ծրագրերի իրականացման արդյունավետությունը եւ դրա հիմքի վրա ապագային միտված քայլերի հստակեցումը։ Մենք հանձնաժողովում մի շարք անգամներ քննարկել ենք այս հարցը։ Հրավիրվել է նաև բանկի ղեկավար կողմը։ Մադամ Տրիսը շատ լավ զեկույց է կազմել, սակայն այս քննարկումից հետո ինչ է փոխվելու, առայժմ լավ չեն պատկերացնում։ Այն, որ առանց բանկի մասնակցության եւ միջամտության կյանքը չի կարող առաջ գնալ, դա ակնհայտ է, ընդգծեց Միքայել Մելքումյանը։ For example, on vant douzane en Arménie, Arménie accueille 22,000 réfugiés de Syrie et sans crédit et sans argent. Օրինակ մեր երկրում յուրաքանչյուր ընտանիքում կա 2.5 վարկառու եւ հաճախ վարկերն օգտում են մարդկանց, բայց շատ հաճախ էլ մեր համակարգացիները կորցնում են իրենց կացարաններն ու ունեցվածքը։ Իհարկե դա վատ է։ Մենք ունենք մի օրենք համաձայն, որի մարդու վերջին կացարանը ինչ որ մի գումարի սահմաններում չպետք է բռնագանձվի, սակայն այդ օրենքի կենսունակությունը պետք է անկով ապացուցվի եւ ընդհանրապես վերջին եւ միակ կացարանը չպետք է գրավադրվի։ Այսպիսով որքան էլ բիզնեսում շահերն առաջնային են, այնուամենայնիվ բանկ քաղաքացի հարաբերությունների առանցքում պետք է գործի նաեւ մարդու սոցիալական եւ իրավական պաշտպանության թեզը, չէ՞ որ վարկ վերցնում են կյանքը լավացնելու համար։ Մելքումյանի խոսքով լավ կլիներ, եթե Եվրոպայի խորհրդի զարգացման բանկը ներդրումային ծրագրեր իրականացներ նաեւ Հայաստանում, քանի որ կառույցի ծավալած գործունեության նկատմամբ մեր երկրում կա հետաքրքրություն։ Je suis très optimiste parce que Ես խիստ լավատես եմ ապագայի նկատմամբ։ Մենք կգնանք ճիշտ ճանապարհով։ Ինչպես Ուինստոն Չերչիլն էր ասել, վատատեսը ամեն հնարավորության մեջ գտնում է դժվարություններ, իսկ լավատեսն ամեն դժվարության մեջ գտնում է հնարավորություններ։ Իսկապես դժվարությունները մարդկանց մոբիլիզացնում են, անհնարինը դարձնում հնարավոր։ Եվրոպայի խորհրդի զարգացման բանկի մասին զեկույցում հղում կար իմ երկրին։ Հայաստանը դեռևս անդամ չէ, սակայն ներկայումս մենք դիտարկում ենք բոլոր տարբերակները։ Մեզ համար առանձնահատուկ հետաքրքրություն են ներկայացնում բանկի որոշ գործողություններ, մասնավորապես նրանք, որոնք փախստականներին, գաղթականներին եւ տեղահանվածներին օգնություն ցույց տալու հետ են կապված։ 2012-ին Հայաստանը ապաստան է տվել Սիրիայի ժամանած ավելի քան 20,000 փախստականների։ Այնպես որ միանշանակ հետաքրքրություն կա բանկի ծավալած գործունեության նկատմամբ եւ լավ կլիներ, եթե այն ներդրումային ծրագրեր իրականացներ նաեւ Հայաստանում։ Կարծում եմ, որ Եվրոպայի խորհրդի զարգացման բանկի կազմակերպած որոշակի միջոցառումներին ոչ անդամ երկրներին հրավիրելը կարող է օգնել ավելի լավ ճանաչելու նրա գործունեության շրջանակը։ Ելույթի ավարտին Միքայել Մելքումյանը հույս հայտնեց, որ քննարկվող թեմայի շրջանակներում այս բանկը կկանգնի քաղաքացու կողքին, եւ որ ամենակարևորն է գործընկերներ լինելու հանգամանքը բանկի բոլոր շահառուները կգնահատեն։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։